Էլի եմ ասում, եւ ես եւ նաեւ բանը նախորդ, այսպես ասած, հարց ու պատասխանը եւ տեղի ունեցածը մեկնաբանելով, լավ հասկացանք, մեկ, այս երկու ուժը ընդհանրապես ով են, որ գան մեզ մի հատ էլ կոռուպցիայի մեջ մեղադրեն։ Հələ որ կոռուպցիայից խոսե, ոտից գլուխ ում նայում եմ, ում նայում եմ կոռուպցիա է։ Ու ասում են մամուլի հրապարակումներով։ Մամուլի հրապարակումներով, որ լինի, իսկականից իրանց 70%-ի մի բանտերում պետք է ալներ։ Բայց կներեք, բայց մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք, ժողովուրդ ջան։ Մենք իրավական պետություն չենք ուզում կառուցենք։ Մենք ուզում ենք, որ ասենք առավոտը մամուլ բացենք, այնտեղ գրենք, որ այս հանցագործա, այն հանցագործա, այն հանցագործա, դե ասենք մամուլը հրապարակել է, իրիկունը տանենք պատերի տակ գնդակահարենք, էտա մեր երկրի պատկերացրած պատկերացումը։ Ես բացարձակապես համաձայն չեմ դրա հետ եւ ասում եմ, էլ չեմ ասում, որ կոռուպցիան գործերով անցնող մի քանի հոգի գան ստեղ առաջի շարքերում նստեն, մի հատ էլ ասեն կոռուպցիա, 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 կոռուպցիա։ Հա դուք ով ինչից խոսա, դուք կոռուպցիայի տանձից խնձորից խոսացեք։ Դուք Սևանի ափերին եւ բանի Հունաստանի ձեր կղզիների ու դղյակների մասին խոսացեք, ձեր միլիարդների, հա, էս էլ ներվայնացնում են, որ քաղաքացիներն է մեզ ուր գնում ենք, լսեք, սենց բան ես չեմ տեսել։ Սենց բան ես չեմ տեսել։ Ես այսքան գյուղեր եմ գնում։ Ես էս ինչ ֆենոմեն է, ես տենց չեմ հասկանում, ժողովուրդ, մենք մրանցով ենք մնացել, ենք խոսանք։ Կամերաների ժողովուրդն էլ մենք մերոնց։ Ես սենց բան չեմ տեսել։ Այսքան պրոբլեմ կա այս երկրում։ Այսքան պրոբլեմ կա այս երկրում։ Ճանապարհ, չգիտեմ, դպրոց, մանկապարտեզ, թոշակ, գներ։ Լսեք, որ գյուղ գնում մտնում եմ, ես արդեն չեմ կարող։ Ասում են, այդ Քոչարյանը խի ազատության մեջ, այդ Սերժ Սարգսյանը խի ազատության մեջ, դրանք խի են ազատության մեջ։ Ինձ արդեն, չգիտեմ, արդեն վախենում եմ գյուղ մտնում, ասում են կարող է նրա համար, որ Ռոբերտ Քոչարյանը ազատության մեջ է, ես այս շաբաթներով, շաբաթ կիրակի, ես չեմ հասկանում այս ֆենոմենը, ասում եմ ժողովուրդ ջան, դե ասֆալտ են կարել, դե դպրոց են կառուցել, դե մանկապարտեզ, դե պրոբլեմ կա, այնտեղ ջուրը, այնտեղ անվորա կա, էն ա, էն ա, ասում են, մի ցրի, Ռոբերտ Քոչարյանը ինչի է ազատության մեջ, չասեմ, չեն ասում Ռոբերտ Քոչարյանը, չեմ ասում ինչ են ասում, ասում են Սերժ Սարգսյանը ինչի է ազատության մեջ, այն մեկը ինչի է, էլ են անուններ տալիս։ Հիմա սրանք եկել են մեզ ասում են դուք բան, իհարկե գնացեք հանգստացեք մի հատ։ Եվ հա, բայց ես էլի չեմ ասում, ես էլի չեմ ասում, որ այ էսա բռնել, մենք բռնող չենք, ժողովուրդ։ Քաղաքական իշխանությունը բռնող չի։ Մենք պետք է պահանջենք իրավապահ դատա իրավական համակարգից լինել համապատասխան իրավական պետությանը դատա իրավական համակարգ։ Իրանք էլ են մեզ պրովոկացիայի ենթարկելու, որ գնանք աչուցախ բանի մեջ, խուճապի մեջ, ում ասես բռնենք։ Դե ժողովուրդն էլ պահանջում է, բայց ամենայն հարգանքով Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն ա։ Մամուլի հրապարակում, մամուլի հրապարակում, բայց 100 հատ մամուլի հրապարակում է, հենա երկուսն է պարապ են։ Էն Սերժն էլ ա պարապ, Ռոբերտն է, առավոտից իրիկու մամուլի հրապարակում ա գնում։ Ինչ ա բանի, ես որ լրագրող էի, իրանք բան էին, էդ ինչ ա, երկրի ղեկավար էին, իբր, հիմա ես երկրի ղեկավար եմ, իրանք լրագրող են դառել, առավոտից իրիկու բան են անում։ Ամեն մեկը 63 հատ ֆեյք ա բացել ու բացում ա, հետո էլ ասում են հայերեն չգիտեն, հա բա որ հայերեն չգիտեն, ինչ են գրում այդքան։ Սրա մասին ա խոսքը։